Ողջույն 24-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանը։ Բարև ձեզ, պան Ղուկասյան։ Բարև ձեզ, Հերմինե։ Շնորհակալ եմ ձեր ընկալվելու համար։ Շնորհակալ։ Վերջին մի քանի օրերին ԱՄՆ բարձրաստիճան պաշտոնյաներ են գալիս Հայաստան։ Մի քանի օր առաջ այստեղ էր ԱՄՆ պետքարտուղարի օգնական Ջեյմս Օբրայնը, եւ հունիսի 17-ին Հայաստանը ժամանելու ԱՄՆ պետքարտուղարի առաջին տեղակալ Ռիչարդ Վերմանը, ով հանդիպումներ է ունենալու Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ արտգործ նախարարի հետ, իսկ այսօր Միացյալ Նահանգների կոնգրեսական Ֆրանկ Փալոնը ողջունել է Հայաստան ԱՄՆ ռազմավարական երկխոսության ամփոփիչ նիստի արդյունքներով ընդունված համատեղ հայտարարությունները, եւ նա նշել է, որ ինքը ողջունում է, որ այդ զարգացումները ամրապնդում են Հայաստան ԱՄՆ հարաբերությունները, ռազմավարական նշանակությունը եւ այլն։ Ինչ ռազմավարական հարաբերությունների մասին է խոսքը, կարծում եք։ 22 թվականի մայիսին ԱՄՆ-ն հրապարակեց պետք դեպարտամենտը Հայաստանի հետ համագործակցության ռազմավարությունը, եւ կարելի ասել ոչ այդ, բայց արդեն այդ պայից այդ հրապարակումից հետո հստակ էր, որ ԱՄՆ-ն ունի ռազմավարություն համագործակցելու Հայաստանի հետ, կարճ այդ ռազմավարության բովանդակությունը աջակցություն ցուցաբերել Հայաստանին անվտանգության ոլորտում, ռազմական անվտանգության ոլորտում, պարենային անվտանգության ոլորտում, էներգետիկ անվտանգության ոլորտում, որպեսզի նվազացնել Հայաստանի կախվածությունը Ռուսաստանից եւ դիմադրությունը, այդպես են իրենք անվանում, բարձրացնել, այսինքն նաեւ զինված ուժերի մարտունակությունը բարձրացնելու ինչ որ գործողություններ։ Եվ աստիճանաբար այդ գործընթացը գնում է առաջ, մեծ հաշվով, հիմա 24 թիվն է, անցել է 2 տարի։ Իմ գնահատմամբ իշխանությունները ինչքան կարող են փորձում են դանդաղեցնել այս գործընթացը, բայց եւ մերժել չեն կարող։ Եվ մենք այսպես հիմա մտել ենք այս շարունակությունն այդ պայմանավորվածությունների, թե նոր ծրագրեր, նոր նպատակներ կան նրանց, այս դրանով է պայմանավորված։ Հիմա մի 2-3 առարկայական ծրագիր կա, մեկը, եթե չեմ սխալվում, վերաբերվում է մաքսատներին, որտեղ որ պետք է վերակառուցումներ կատարվեն եւ վերազինում ինչ-որ մի հոսպիտալի կառուցման մասին, պիսի նախագիծ կա սահմանների պաշտպանության եւ այլն, մի քանի ծրագրեր մի խոսքով գոյություն ունեն։ Ասենք սա նորություն է, նորություն չէ։ Եվ 10 տարի առաջ եղել են ԱՄՆ-ի հետ տարբեր ծրագրեր, դուք վստահ եմ լսել եք, գիտեք, այդ ԱՄՆ-ն անվտանգության ոլորտում համագործակցության շրջանակում վերակառուցեց եւ վերանորոգեց Հայաստանի սանապիձեմ կայանները։ Թե ինչի անվտանգության ոլորտում, չգիտեմ, բայց այդպես հայտնի այդ լաբորատորիաները, բիոլոգիական լաբորատորիաների թեման շրջանառության մտավ, որից Ռուսաստանի Դաշնությունը շատ դժգոհ է, ես ինչի գիտեմ, որովհետեւ անմիջական իմ ճարտարապետական ընկերությունը նախագծողներից մեկն է եղել այդ վերանորոգումների, երբ որ մեր այդ սանապիձեմ կայանները իրենց այդ վիճակը, որը որ նախկինում կար, գուցե հիշում եք, բարձրացվեց այդ մակարդակը, ժամանակակից վերազինում կատարվեց եւ այլն, այդ ամբողջը արվել էր ԱՄՆ-ի պաշտպանության նախարարության կառավարման ներքո։ Եվ դա է երևի պատճառը, ինչու Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարությունը անընդհատ հիշում է այդ BSL-ները, պնդելով, որ այնտեղ ինչ-որ վիրուսային տեխնոլոգիաներ են գործածվում եւ այլն։
Շատերն ասում են, որ բայց ես այդ օրինակը բերեցի որպես օրինակ, որ համագործակցություն միշտ եղել է։ Հա, միշտ եղել է, բայց շատերը սա դիտարկում են որպես աշխարհքաղաքական այս իրավիճակներով պայմանավորված եւ Ռուսաստանի տարածաշրջանից հանելու հետ կապված եւ ասում են, որ պատահական չէ նաեւ, որ Օբրայնի այցից հետո եղավ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը հապկից հնարավոր դուրս գալու մասին, Բելարուսի նախագահի հանդեպ կոչ հրետորաբանությունը ասել, որ չի գնալու Բելարուս, քանի Լուկաշենկոն նախագահ է։ Դու կապում եք այս այցերը եւ այս հայտարարությունները իրար հետ։ Հայտարարություններ նմանատիպ եղել են եւ մինչեւ այդ եւ հավանաբար դրանից հետո լինելու են։ Իրականում անվտանգության համակարգի միջազգային բաղադրիչը կառուցելու համար ես եւ մեր ուսակցությունը միշտ հանդես ենք եկել այն դիրքորոշմամբ, որ Հայաստանի համար հապկին ալտերնատիվը հանդիսանում է միջազգային չեզոքությունը, որը որ կարող է ունենալ երաշխավորներ։ Փսի մոդելներ կան աշխարհում տարբեր տեղեր ներդրված։ Ես չեմ տեսնում, որ մեր կառավարությունը այսօրվա այդպիսի քաղաքականություն վարի։ Մենք ունենք գնահատական այսօրվա կառավարության, դիտարկում ենք իրեն որպես այսօրվա իշխող ուժը, քաղաքացիական պայմանագիրը որպես թուրքամետ, քաղաքապարախոսությունով զինված քաղաքական հոսանք ուշ Հայաստանում, որը որ մերժում է Արցախի ինքնորոշման իրավունքը, ժխտում է ցեղասպանությունը եւ դրա վրա փորձում է կառուցել առաջնային Թուրքիայի հետ եւ Ադրբեջանի հետ հարաբերությունները, այդտեղ չի կարող լինել որևէ մեր գնահատումով լուրջ մոտեցում անվտանգության համակարգին, թե ներքին, թե արտաքին։ Բայց դուք դիտարկում եք, որ ԱՄՆ-ն Փաշինյանին փորձում է աջակցել, որպեսզի իշխանություն պահի, որովհետև երեկվա ԱՄՆ դեսպանատան հայտարարությունը շատերը դիտարկեցին որպես Փաշինյանին աջակցություն այն գործողությունների, որ արվեց ցուցարարների նկատմամբ։ Հիմա գոյություն ունի ստատուս կո առնվազն մինչև նոյեմբեր, կարծես թե այսպես ջենտլմենական պայմանավորվածություն Թուրքիայի ԱՄՆ-ի միջև, որ Ադրբեջանը սպասություն է ցուցաբերելու եւ ագրեսիվ նոյեմբերին ԱՄՆ-ում ընտրություններ են։ Եվ ըստ էության եւ Թուրքիան եւ Ադրբեջանը սպասում են այդ ընտրությունների արդյունքներին, ըստ այնմ իրենք կառուցելու են իրենց հետագա ռազմավարությունը կամ կգնան պատերազմի ճանապարհով, ինչպես որ մինչև այդ գնում էին, կամ եթե Բայդենի վարչակազմը պահպանի, վերարտադրվի իշխանության մեջ, ապա ստիպած կլինեն փորձել գործել այդ պայմաններում, բայց հիմա իրենք խաղում են ժամանակը շահելու վրա եւ նույն քաղաքականությունը իրականացնում է եւ Նիկոլ Փաշինյանը։ ԱՄՆ-ն եւ Եվրոմիությունը փորձում են այդ ժամանակահատվածը հնարավորինս օգտագործել իրենց պրոյեկտները առաջ տանելու համար եւ ասենք մինչեւ նոյեմբեր գոնե Փաշինյանը իրենց պետք է որ մնա իշխանության։ Առհասարակ իրենց համար որոշակի դաշտ բացվեց, որովհետեւ Թուրքիան չի կարող այսպես հակադրվել ԱՄՆ-ի ծրագրերին Հայաստանում, թեպետ եւ բացասական իր վերաբերմունքը պարբերաբար արտահայտում է Ադրբեջանը, նույնպես զսպված վիճակում է գտնվում։ Այսինքն այստեղ ԱՄՆ-ն փորձում է այս ժամանակը արդյունավետ օգտագործել, որ հնարավորինս առաջ տանել իր նախագծերը Հայաստանում, բայց այդ համագործակցության ծավալը, մասշտաբը դեռևս այն մասշտաբը չի, որ մենք խոսենք ինչ որ արմատական այսպես փոփոխությունների մասին։ Հայաստանը ավանդաբար այսօրվա կառավարությունը պահում է այդ ստատուս կոն, որ Հայաստանը ԵԱՏՄ է, անդամ պետություն է, հապկից դժգոհ է, բայց հապկից դուրս չի գալի իրականում այս դրությունը։ Բայց ասում են, որ քննարկում են, մտածում են, որքանով է տրամաբանական մնալը, մոտ ապագայում դուրս կգան։ Ըստ մեզ տրամաբանական չէր անցյալ տարի հոկտեմբերի 20-ին 5 տարով երկարաձգել հապկի պայմանագիրը, եւ եթե իսկապես կառավարությունը հասկանում է հապկից դուրս գալը, դա ինչ որ մի հատ արտաքին ոլորտում դիվանագիտական աշխատանքի ավարտն է, երբ որ կառուցված է ձերքին վերված պայմանավորվածություններ նոր անվտանգության համակարգի, վերջի դրա, այսպես ասած, քայլը
պաշտոնական այդ նախապես 6 ամիս առաջ պետք է զգուշացնել դուրս գալու մասին։ Եթե Հայաստանը այդպիսի մտադրություններ ունենար, Հայաստան ասացի նկատի ունեմ այս թուրքամ այդ քաղաքացիական պայմանագիր ուժը, որը որ իշխանության է եկել հերթական անգամ 21 թվականին, ապա հասկանալի է, որ 22 թվականին 5 տարով չէին երկարաձգի Ռուսաստանի հետ համատեղ զորախմբի վերաբերյալ պայմանագիրը, համատեղ հակաօդային պաշտպանության պայմանագիրը եւ 24 թվականին չէին երկարաձգի ՀԱՊԿ-ի պայմանագիրը։ Տարբերություն կա, երբ որ պետությունը գուցե դանդաղ է ուսումանել այս ամենը, այսպես միանգամից չեն ուզում քալեր անել։ Կա տարբերություն, երբ որ պետությունը հաջորդ 5 տարով չի երկարաձգում պայմանագիրը, դուրս է գալիս։ Դա չի բերում իրավական հետևանքների։ Եվ այլ է, երբ որ ընդհատում է, այսինքն պայմանագիրը գործում է ու դու պետությունը դուրս է գալիս, իրավական հետևանքները, քաղաքական հետևանքները տարբեր են։ Հիմա Հայաստանի համար ես ամբողջությամբ այդ հարցին չեմ կարող պատասխանել, բայց ավելի մեծ խոչընդոտներ կան ՀԱՊԿ-ից դուրս գալու, այսինքն պայմանագիրը ընդհատելու առումով, հետևանքները ավելի ծանր են, այո։ Այսինքն հռետորաբանության մակարդակով իրականացում կարծում եմ որևէ լուրջ բան չկա։ Ես տեսնում եմ, որ միջազգային մեդիան, արևմուտքի մեդիան այդ թեման բավականին միշտ դրոշի վրա է բարձրացնում ամեն մի ինչ որ հայտարարությունը։ Միջազգային հարցազրույցի ժամանակ այդ հարցը ուղղում են նաև Փաշինյանին։ Ներկայացնում է իբրև որոշում, բայց այս պահի դրությամբ այդպիսի որոշում ըստ էության չկա։ Ավելի շատ դրա շուրջ, այդպիսի հնարավորության շուրջ հոսակցությունն է, քան իրականում քայլեր։ Իրական քայլերը կլիներ, եթե Հայաստանը իսկապես լրջագույն աշխատանք կատարեր նոր անվտանգության համակարգ կառուցելու համար։ Կան խոչընդոտներ, ինչի Հայաստանը ենթադրենք չի կարող դիտարկել ՆԱՏՕ-ի անդամ դառնալու տեսլականը, որովհետև Թուրքիայի գործոնը կա ՆԱՏՕ-ում։ Բնականաբար մենք տեսանք Շվեդիայի հետ, Ֆինլանդիայի հետ իրավիճակը։ Թուրքիան նման իրավիճակում պիտի դեմ լինի Հայաստանի անդամությանը։ Իրանը իհարկե շատ ծանր կարատանի նման որոշումը։ Դրա համար մեծ հաշվով մեր գնահատականը, մեր քաղաքական վերլուծությունը տանում է նրան, որ կա երկու լուծում։ Մեկ այն, ինչ որ հիմա գոյություն ունի, դա այդ ՀԱՊԿ-ի անդամ լինելն է, որը որ Հայաստանին մեծ հաշվով որևէ լուրջ բան չի տալիս, եւ ընդհանրապես կողարկում է այստեղ ռուսական զորքերի ներկայությունը, որը որ ուղված է ըստ էության Վրաստանի դեմ։ Եթե բացեք հայ ռուսական համատեղ զորախմբի պայմանագիրը, այնտեղ առաջադրանքը այդ զորախմբի երկուսն են, մեկը պաշտպանել Հայաստանը Թուրքիայի հարձակումից, մյուսը պաշտպանել Ռուսաստանի սահմանը Վրաստանի հետ ում հարձակումից։ Այստեղ բազմաթիվ հարցականներ կարող են դալ, որտեղ է Վրաստանի եւ Ռուսաստանի սահմանը, որտեղ է Գյումրի 102 բազան եւ այլն, բայց հասկանալի է, որ շեշտը այդ Ռուսաստանի համար մեկ մոտոհրաձիկային բրիգադ պահել Հայաստանում եւ մի էսկադրիլիա, մի 29 այդ կորցանիչների կապված է հենց Վրաստանի հետ։ Դա խոչընդոտ է հայ-վրացական հարաբերություններին, իհարկե խոչընդոտ է։ Մեզ ըստ էության դա որևէ ձևով օգտակար չի մեր խնդիրների համար, այսօր արդեն դա պարզ է, բայց մյուս կողմից խոչընդոտ է մի շարք ռազմական ծրագրերի իրականացման համար, ուստի խնդիր կա դա կարգավորելու։ Ռուսաստանը չի ուզում, ինչպես եւ Իրանը, որ Հայաստանի տարածքը պլացդարմ դառնա Ռուսաստանի դեմ, Իրանը չի ուզում, որ իրա դեմ դառնա որպես մի տարածք, որտեղից վտանգներ կարող են լինել, ուստի միջազգային չեզոքությունը Հայաստանի այն վիճակն է, որը որ եւ Իրանին կարող է բավարարել եւ ինքը կարող է երաշխավոր լինել նման միջազգային չեզոքության Հայաստանի, ինչին ինքը բազմաթիվ անգամ այս կամ այն ձևով իր պատրաստակամությունը ցուցաբերել է ըստ էության։ Երբ որ ասում եմ մենք թույլ չտանք, չենք տա սահմանների փոփոխության, ըստ էության դրա մասին է խոսքը։ Հավանաբար եւ Եվրոմիությունը եւ ԱՄՆ-ն, Ֆրանսիան նույնպես կարող են դիտարկել Հայաստանի միջազգային չեզոքությունը որպես այն դրությունը, որը որ բոլորին
կարող է բավարարել։ Բնականաբար խոսք գնում է, որ այդ չեզոքությունը պետք է հենվի Հայաստանի զինված ուժերի այնպիսի կարողությունների վրա, որը որ բացառում է Հայաստանի վրա Հայաստանի դեմ որևէ ռազմական ոտնձգություն, ոչ միայն Ադրբեջանի, այլ նաև հնարավոր Թուրքիայի, որտեղ Թուրքիան նույնպես ագրեսիվ պետություն է, թեպետ ՆԱՏՕ-ի անդամ պետություն է, բայց միշտ եզրին է մանգալի այդ միջազգային իրավունքի։ Արցախում Արցախի դեմ Թուրքիայի մասնակցությունը, Սիրիայից վարձկանների տեղափոխումը եւ այլն դրա վառ օրինակն է։ Այսինքն այս բոլոր մարտահրավերների պարագայում դա իսկապես լուրջ խնդիր է եւ դա այսօրվա մեր այսուրքամետ կառավարության մասին չի։ Իսկ սպեկուլյացիաները դա այն գործիքն է, որով Նիկոլ Փաշինյանը արդեն համբավ է ձեռք բերել ամբողջ աշխարհում, որպես աննախադեպ շանտաժիստ, սպեկուլյատիվ, ստախոս եւ այլն գործիչ, եւ իմ կարծիքով նույնիսկ արդեն Մոսկվայում այս վերջի հայտարարություններից երևում է, որ հոգնել են այդ հապկի շուրջ պարերից, որ իրենք տեսնում են, բայց տակը մեջը բան չկա, էլի։ Ամեն դեպքում վերադառնալով ԱՄՆ դեսպանատան հայտարարությանը, Հայաստանում լարված իրավիճակ էր քաղաքական, մի քանի օր առաջ ոստիկանությունը հատուկ միջոցներ է կիրառել եւ վնասվածք ստացած եւ լուրջ վնասվածք ստացած քաղաքացիներ կան, իսկ դեսպանատոնը, որ նախկինում բավականին կոշտ հայտարարություններով էր հանդես գալիս, հիմա ասում է, որ ցուցարարներին հորդորում են հավաքների ազատության իրենց իրավունքն իրացնելու պատասխանատու կերպով ձերս մնան բռնություն դրսևորելուց, այսինքն ինչ որտեղ նաեւ ցուցարարներին է մեղադրում, որ բռնություն են գործադրել։ Ինչով է պայմանավորում, եւ շատերն ասում են, այո, սա աջակցություն է Փաշինյանին, որ նա պետք է մնա իշխանության եւ կարող է նաեւ ոստիկանությունը միշտ ուշ կիրառել։ Այսպես ասած կանաչ լույս են վառում, որ ոստիկանությունը միշտ ուշ կիրառում։ Աջակցություն կլիներ, եթե ընդհանրապես հայտարարություն չեր լինի, դա կլիներ աջակցություն։ Բայց կանաչ լույս վառում է, որ ոստիկանությունը շարունակեն այս գործողությունը ունենալ։ Չեմ կարծում, հենց դա կարելի ասել դեղին լույս է ոստիկանության համար, որ կանգ առնեն ԱՄՆ-ն որ առումով։ Սա նախազգուշացում է, որ ոստիկանության հետագա այսպիսի պահվածքը ավելի կոշտ գնահատականներին կարժանանա, եւ դուժել են նրագրողները, դուժել են խաղաղ ցուցարարները մեծ մասամբ, եթե ոչ ամբողջությամբ, այսինքն թե ովքեր էին նրանք, ովքեր որ փորձում էին իրեր նետել ոստիկանների վրա, թե ինչպես իշխանությունը ներկայացնում, ներխուժել, ներթափանցել ոստիկանական շրջանը եւ այլն, պետական կառուցվող իրավել եւ այլն, մեծ հարցական է, որովհետեւ այն նկարահանումները, որոնք որ արվել են նաեւ դրոններից այսպիսի իրադարձությունների գնահատականի հետ ոնց որ թե չեն համապատասխանում, ամենայն դեպս ԱՄՆ-ն հարմար էր իրենց դեսպանատանը ընդունել իշխանությունների տեսակետը, որ ցուցարարները փորձել են մոտենալ ազգային ժողովի մուտքին, դրա համար ճեղկել են կամ փորձեն արել ճեղկել ոստիկանության պատնեշը, եւ ոստիկանությունը ստիպված իբր թե կիրառել է։ Իդեպ կարող է միջոցներ չկիրառել։ Պարտադիր է ինչ-որ գործողություն կառուցել, Էրմինե, հենց ոստիկանության կայքի վրա կա ուղեցույցը, որը որ կարգավորում է ոստիկանության գործողությունները, ոստիկանության գործողությունները չեն կարող լինել, այսպես ասած, ոչ կոնկրետ ուղված, հա, այլպես առհասարակ։ Բազմաթիվ միջոցներ ունի ոստիկանությունը վտանգները չեզոքացնելու համար, եւ այդ միջոցները բաժանվում են երկու խմբի։ Ոստիկանների անհատական անվտանգությունը ապահովելու գործիքներ, դա մահակներն են, դա էլեկտրաշոկերներն են, դա նաեւ ռետինե գնդակներով տրավմատիկ զենքերն են, որոնք թույլ են տալիս կոնկրետ թիրախին, այսպես ասած, վտանգ ներկայացնող մարդում չզոկացնել։ Եվ կան գործիքներ, որոնք որ խմբակային, այսպես ասած, ազդեցության գործիքներ։ Բայց որոշված փաստորեն երկրորդը գազն է, դա ձայնալուսային այդ նռնակներն են, դա ջրցան մեքենաներն են եւ այլն, եւ իրավունք չկա անցնել երկրորդ խմբին, եթե սպառված չեն առաջի խմբի կարողությունները։ Ես մի դետալի վրա ուզում եմ ուշադրություն դարձնել։
Տեսեք, 8 տարի, արդեն 8 տարի կլինի հուլիսին, քննություն է գնում Սարի թաղում ոստիկանության կողմից խաղաղ ցույցը ցրելու գործի հետ կապված Լևոն Երանոսյանի որոշումով այնտեղ կիրառվեցին նույնպես ձայնալուսային նռնակներ, ի դեպ մեր կուսակցությունը առաջիններով դատապարտեց այս ոստիկանության գործողությունները, հենց այդ պատճառով, որ մենք անձնական փորձ ունենք, ինչպես է դա արվում։ Վերջի 2 տարվա ընթացքում առհասարակ գործը կանգնել է դատարանում, վերջինիստը եղել է նրա մասին, երբ մենք դատարանում ես ներկայացրեցի ապացույցներ առ այն, որ ցուցարարների շարքերում ներդրված են եղել մարդիկ, որոնք որ փորձեցին հրահրել Բախում, հետո երբ որ դա տապալվեց, չստացեց, միացան ոստիկանությանը եւ ոստիկանության հետ միասին սկսեցին հարցակվել քաղաքացիների վրա, մարմնական վնասվածքներ էին հասցնում փայտերով եւ այլն։ Ընդ որում նաեւ հայտնի են բոլոր կադրերը, որտեղ որ երևում է ինչպես են այդ մարդիկ սկզբից անցնում Խորենացի փողոցում ոստիկանության պատնեշով եւ ոստիկանները իրենց թողնում են, հետո այդ նույն մարդկանց նույնականացման եղանակով մենք ցույց տվեցինք տարբեր էպիզոդներով ինչպես են իրենք փայտերը ձեռը ոստիկանության հետ միասին գործում ցուցարարների դեմ։ Եվ այդտեղ դատաքննությունը կանգ առավ։ Այդ օրվանից առ այսօր դատական նիստ 2 տարի արդեն չի գումարվում, վերջի խոսքը դատավորի եղավ այն, որ ինքը դիմեց դատախազին գնահատական տալու այդ ապացույցներին։ Հիմա տեսեք, նույնը պաստորը նույն բանը անում է, իշխանությունը այն ինչ-որ քննադատում է և քրական գործ արարացվել, ինչի՞ է։ Ինչ-որ մարդիկ հարցակում են կատարում ոստիկանների վրա, ովքեր են այդ մարդիկ։ Մենք չգիտենք։ Պարզված չէ, հնարավոր է եւ ոստիկանության շարքերից լինեն կամ պատժվել է 16 թվականի այդ վարկագիծը ոստիկանության, ոչ չի պատժվել։ Ներկայ իշխանությունները հովանավորում են, որ մնա չբացահայտված այդ գործը եւ անպատասխան մնան այդ հարցերը այդ անձի, ովքեր որ ներդրված էին ցուցարարների շարքում, որ Բախում հրահարեն խին ներդրված։ Չէ՞ որ դա հենց պատկերացրեք, ինչքան որոշումներ պիտի անցնեն։ Քաղաքական ղեկավարությունը պիտի դրան համաձայնվի, ոստիկանությունը պիտի դա կազմակերպի, չէ՞։ Հետո իրավապահ մարմինները պիտի բոլորը ներգրաված լինեն, որ այդ ամեն ինչը կոծկեն եւ հակառակը կոդրեն քաղաքացիների ցուցարարների գլխին շինցու մեղադրանքներով, շինցու քրեական գործերով եւ այլն։ Եվ իմ դեմ ներկայացված մեղադրանքը վառ օրինակն է այդ ամբողջ քաղաքականության, երբ ոստիկանությունը հատուկ ցույցի մասնակիցների շրջանակում ներդնում է մարդկանց առաջադրանքով Բախում հրահարել քաղաքական նպատակներից ելնելով ինչ որ արդյունքի հասնելու համար։ Եվ ինչու ոստիկանությունը նման միջոցների գնաց, կարծում եք, եթե կարող էր եւ խուսափել, կա՞ հրահանգ, կարծում եք, ոստիկանությանը կամ այդ որոշում կար իշխանական, որ նաեւ այսպես զսպեն շարժումը, որ չընդլայնվի, չտարածվի։ Եթե հաստատվի այն վարկածը, որ այդ հրահարողները հենց ոստիկանության հետ փոխկապակցված անձիկ են, այսինքն ինչպես եւ Սարի թաղում 16 թվականին, նու մենք պարզեցինք, ես այդ աշխատանքը ծառայողական քննությունը ներքին գործեն պաստորեն այնտեղ իրականացնում, ծառայողական քննությունը դա չի պարզի, բայց ես բերեցի իմ օրինակը, որ ես հավաքեցի այդ նյութերը, կազմեցի այդ ապացույցները, ներկայացրեցի դատարան եւ ինչ եղավ, դատական քննությունը ավարտվեց, չէ՞, ժամկետը գնում են, իստեր նշանակում են, կամ դատախազը չկա, կամ դատավորը չկա, պատասխանը որովհետև չկա հարցին, ովքեր են այդ ոստիկանության կողմից գործող մարդիկ եւ ինչու են իրենք ուզում Բախում հրահարել։ Ինչպես կարող է ոստիկանությունը Բախում հրահարելու նպատակով ցուցարարների շարքերում ներդնել մարդկանց, չէ՞, այդ քաղաքականությունը ո՞ր տրամաբանության մեջ է տեղավորվում։ Ոչ մի, չէ՞։ Ժողովրդավարական պետությունում սի բան չի կարող։ Ես կարծում եմ եղել է այս անգամ եւս նման մարտիկ ոստիկանության կողմից, որոնք ես չեմ բացառում եւ իրավունք չունեմ բացառելու, եթե 16 թվականի այդ դեպքը պատժվեր, եթե այդ մարդկանց բացահայտեն, եթե դա ստանար աղմուկ, այսպես ասած, դրա համար ոստիկանությունը
հետևանքներ ունենար եւ այլն, մենք այսօր խոսելուս կասենք, որ մեր ոստիկանությունում այնպիսի բարեփոխումներ եղան, որ բացառված է նման բանի կրկնողությունը, բայց երբ որ այդ ամբողջը չի արվել, հակառակը ամբողջ այդ իրավական համակարգը առ այսօր գլխավոր դատախազը փոխվել է, նոր գլխավոր դատախազը զբաղվում է այն հին անձագործությունների կոչկելու բանով։ Դա ինչի մասին է խոսում։ Դա խոսում է, որ այդ պրակտիկան շարունակում է մնալ։ Եվ այս թուրքամետ քաղաքական ուժը, ինձ հարցրեք, ինչու պիտի այդ միջոցին չգնա իր օպոնենտների դեմ։ Մենք քաղաքական հարթության տեսակետից այս արմով չեզոք ենք դիտարկում այս հարցը, բայց գետնի վրա տեղի ունեցածը բազմաթիվ հարցեր են այս տեսակ առաջացնում, որտեղ են երաշխիքները, որ ոստիկանությունը ինքը հատուկ դա չի, այսպես ասած, հրահրել, ինչպես դուք ասեցիք, քաղաքացիներին վախացնելու, սարսափ մտցնելու այդ, այսպես ասած, նման եղանակով կամքը քաղաքացիների կոտրելու, այդ անկախ նրանից, թե ինչ պահանջներով են դուրս գալի այդ մարդիկ, բայց իրենց դեմ նման փորձ անելու։ Ու այդ փորձը բնականա կարող ենք փաստել, որ տապալվեց, որտեղ մարդիկ չփախան, չվախեցան, շարունակեցին իրենց ցույցը, դեպետ եւ բազմաթիվ վիրավորներ եղան։ Ակնհայտ է, որ նռնակների զգալի մասը նետված էին այն քաղաքացիների, խաղաղ ցուցարարների դեմ, որոնք որ որևէ վտանգ ոստիկաններին չէին ներկայացնում, եւ լրագրողների, օպերատորների ուղղությամբ, եւ մի դետալ, իսկ այդ հակադրոնային այդպես ներկայությունը այնտեղ մարդկանց անվտանգության համար էր միգուցե, որպեսզի ինչ որ աղաբեկչություն չլինի, բայց ես ավելի հակված եմ, որ չէին ուզում, որ լինի տեսագրություններ, որոնք որ հետագայում քրեական գործերի նյութեր կարող են դառնալ, օբյեկտիվ ապացույցներ հանդիսանան եւ այլն, եւ իմ տպավորությամբ բնականաբար նման պահվածքի ոստիկանության հաջորդ քայլը, որպես կանոն լինում է, այսպես համագորգոր հայտարարում են, որ սա զանգվածային անկարգություններ էին, պետ իրավական առումով իմ կարծիքով այդ գնահատականը սխալ է։ Եվ ինչ է սկսվում, սկսվում է ցուցարարների դեմ քինցու ապացույցներով գործեր սարքել, ոստիկանները ցուցմունքներ են տալիս։ Օրինակ Սարի թաղի գործում 14 դուժող ոստիկան կա, որոնք ինչպես հայտի եկան։ Մեկ ամիս անցավ այդ հուլիսի 29-ի դեպքից, Եվրոխորհրդի խոշտոնգումների դեմ կոմիտեն Հայաստանից պահանջեց բացադրություններ, ու դրանից մի քանի օր հետո մի անգամից 14 հոգի դիմում գրեցին, ասեցին, որ իրենք տուժել են այդ օրը, ինչ են տուժել, ցավ են ստացել, ֆիզիկական ցավ, իրենց տարան բոլորին նույն օրը բժշկական զնություն անցնելու, պարզվեց, որ ոչ մի վնասվածք չունեն, բայց իրենք դժոխ ճանաչվեցին մեկ ամիս հետո, որովհետև ֆիզիկական ցավ են ստացել նրանից, որ ինչ որ մի իր կապելա եւ 10-ից ավել ոստիկաններ դժոխ էին եղել։ Դե հիմա տեսեք այդ մանիպուլյացիաները, չէ՞, օրինակ ԶԼՄ-ների համար տեղեկությունը, ոստիկանությունը ոնց էր տարածում, որ կա 79 դուժող քաղաքացի եւ ոստիկան, մեջից ինչքան է ոստիկան, ինչքան է քաղաքացի։ Օրինակ Սարի թաղում հուլիսի 29-ին այդ օրը 6 ոստիկան էին դուժել, որոնք որ դիմել էին բժշկական հաստատություն օգնության, եւ ինչի համար էին դիմել։ Իրենք ունեին վնասվածքներ պայթյուններից։ Այսինքն հենց այդ նռնակ կիրառողները հետագայում իրենք ոչ դուժող ճանաչվեցին։ Այսինքն կիրառման արդյունքում։ Այո, դե դա էլ է բնականաբար հերու չի։ Հիմա բարեփոխվել են, միգուցե ինչ-որ բան փոխվել։ Չի բարեփոխվել, որովհետև այն նռնակները, որոնք որ կիրառվել են, արգելված են ցուցարարների դեմ կիրառվելու համար, այդ տեսակ նռնակները կիրառվում են, երբ որ կա խնդիր պատանդներին ազատելու, ինչ որ զինված մարդկանց չեզոքացնելու, իրենք զինված հարձակում են դիտում, նաև բեկորային ազդեցություն ունեն, եւ սա է պատճառը, ինչու մարդու ձեռքը այդպեսի վնասված կստացավ, որովհետեւ
այն տեսակի նռնակը ձայնա լուսային, որը նախատեսված է պարզապես մարդկանց վախեցնելու եւ այլն, ինքը այդպիսի ազդեցություն չի կարող ունենալ։ Այսինքն, ստեղ մի շարք այնպիսի նմանություններ եմ ես տեսնում, ու սարի թաղում առհասարակ ցուցարարների եւ ոստիկանների միջև կար որոշակի տարածություն, չնայած դա չխանգարեց ոստիկանությանը պնդել, որ սա զանգվածային անկարգություն է եւ այլն, բայց մենք դրա համար ժամը 10-ին տարածեցինք հայտարարություն, կոչ անելով եւ հույս հայտնելով, թե պետք եւ մեր հույսը շուտ տապալվեց, որ այս անգամ այդ նույն մեխանիզմով քրեական գործարուցելով, ցուցարարների վրա ամեն ինչը բարթելով, իշխանությունները չեն շարժվի, բայց տեսանք, որ շարժվում են նույն ձևով, նույնա ամեն ինչը։ Եվ Փաշինյանը երեկ ասում է, որ այդ գործողությունները օրինաչափ են, ինքը համարում եւ ոստիկանությունը պաշտպանել հայոց պետականությունը։ Լևոն Երանոսյանից կարող է ինքը կոնսուլտացիա ստանա այդ հարցով, Լևոն Երանոսյանն էլ համոզմունք ունի, որ սարի թաղում իրենց գործողությունները օրինաչափ են եւ իրենք պաշտպանել են Հայաստանի Հանրապետությունը։ Միշտ այդ համոզմունքը, բայց առասարակ այս շարժման հետ կապված անընդհատ նշում էր, որ պետականության դեմ շարժում է եւ ինքը պետականությունն է պաշտպանում եւ հայտարարությունները ցանոթ եք դուք։ Փաշինյանը Օրինակ ասած, որ ԿԽ իր խոսքը ցիտեմ, ասում է, որ ԿԳՌ-ի ֆեոդալական էլիտային, ասում եմ, դուք Հայաստանում կառավարության փոփոխություն չեք կարող իրականացնել, անզորեք ժողովրդի լեգիտիմության դեմ։ Եվ մի քանի անգամ շեշտեց հենց այդ օրը, դրա մյուս օրը, երբ ազգային ժողովում էր, որ այս ամենը կատարվում է պետականությունը մեր կորցանելու, գուբերնիա սարքելու եւ այլն։ Այդ ամբողջ դիրքորոշումը պարզ է, դիրքավորվածությունը ինֆորմացիոն դաշտում, որովհետեւ հետեւյալ որն է այս շարժման այս էտապը, որը որ ավարտվեց, որն է դրա արդյունքները։ Թաուշահանուն Հայաստանի շարժումը եկավ Երևան եւ ըստ էության երկու պահանջ ներկայացրեց։ Մեկը վարչապետին հրաժարական տալ, մեկը խորհրդարանական ընդդիմությանը անվստահություն հայտնել կառավարության։ Երկու պահանջներն էլ չկատարվեցին։ Վարչապետը հրաժարական չտվեց, դրա մասին կարող ենք հիմա փորձել հասկանալ, իսկ արդյոք կարող էր տալ, հələ թողնենք ցանկանել, չցանկանալ, բայց կարող էր տալ, թե ոչ։ Իսկ երկրորդ հարցը, խորհրդարանական ընդդիմությունը անվստահություն ինչու չկարողացավ հայտնել եւ դրա փոխարեն ինչ որ այլ քայլ արեց։ Բոլոր դեպքերում այդ փուլը ըստիս ավարտված է, եւ ինչ արդյունքով է ավարտված։ Ավելի եւ ավելի բյուրեղանում է պատկերացումը մեր հայրենակիցների համար, որ քաղաքացիական պայմանագիրը դա Թուրքիայի ազդեցության գործակալների թուրքամետ քաղաքական ուժ է։ Իրենք խոսում են նույն լեզվով, ինչ որ Ադրբեջանի եւ Թուրքիայի ղեկավարությունը, իրենք առաջ են տանում շահերը Թուրքիայի եւ Ադրբեջանի Հայաստանի դեմ, իրենք արդեն խոստովանում են, որ ի սկզբանե դա է եղել իրենց ծրագրերը ըստ էության, եւ իրենք հիմա արդեն այսպես բացահայտ խոսում են Արցախի ինքնորոշման իրավունքի մերժման մասին, ցեղասպանության ժխտման մասին եւ այլն եւ այլն։ Հիմա մարդկանց մոտ այս օրերի ընթացքում ավելի տեսանելի, հստակ պատկերացվելի դարձավ այդ պատկերը, որ բայց եթե որոշ առումներով զիջումների են գնում Թուրքիան եւ Ադրբեջանի պահանջներն, արդյոք կարող ենք ասել, որ նրանք Թուրքիա եւ Ադրբեջանի գործակալներն են այստեղ։ Իհարկե, հենց դա կարող ենք ասել, բայց նրանք ասում են, որ պարտված ենք եւ պարտված իշխանությունը ստիպված է գնալ զիջումների խաղաղության պայմանագրի եւ այսինքն ուժով է լուծվել Արցախի խնդիրը, այսինքն սուտասան են բոլոր միջազգային հանրության ներկայացուցիչները, որոնք փաստը դա չէ, որ ուժով լուծվել, որոնք ասում էին, որ ուժով չի կարող լուծվել, եւ առհասարակ սուտասան են բոլոր նրանք, ովքեր որ մակում նստած են, այդ կանոնադրությունը ստորագրել են, որտեղ գրած է, որ ուժով ոչ մի, դե այո, ասում էին, բայց ուժով չլուծվի, բոլորը սուտասան են, իրենք ճշմարիտ են, իրենք Ալիևը ու Էրդողանը ճշմարիտ են, մնացած ամբողջ աշխարհը սուտասան է։ Պեսա։ Կամ դա այն պատկերն է, որը որ իրենք, բայց ամեն դեպքում չհասցեցի, որ Ադրբեջանը հարցակվեր։ Իրենք քարոզում են, որ դա այդպես է։ Բայց իրականում իրենք շարքային
Թուրքիայի ազդեցության գործակալների պահվածք են դրսևորում։ Իրենք խոսում են թուրքերի լեզվով, իրենք խոսում են ադրբեջանցիների լեզվով, իրենք պահում են իրենց այնպես, ինչպես որ այստեղ կպահեր Թուրքիայի կամ Ադրբեջանի նահանգապետը։ Հայերին ասում են, սիրում ենք ձեզ, հպարտ ենք ձեզանով եւ այլն, բայց ըստ էության բոլոր գործողությունները, որը որ մենք տեսնում ենք Ադրբեջանի եւ Թուրքիայի ուղղությամբ, ուղղված են հայ ժողովրդի շահերի դեմ, հայ ժողովրդի ամընդհանուր ազգային խնդիրների դեմ։ Եվ այս դասավորության մեջ, տեսեք, դուք էլ հարցեր տվեցիք, իսկ միգուցե դա պարտության հետևանքն է եւ այլն, այս ժամանակը հարկավոր է, որ բոլոր մարդկանց մոտ յուրեղանա այդ պատկերացումը, որ մարդիկ սկսեն տեսնել, որ սա իսկապես դադաժան է այդ շմարտությունը, ընդունել, որ Հայաստանում իշխանության է եկել թուրքամետ քաղաքական ուժ, զողալով, այսպես իրենք ամենասկզբից խոմ չեն ասել, որ դա մեր գաղափարախոսությունն է, կարող է տեսականորեն չէ այդպես լինել, Հայաստանում ինչ որ եվրոպամետ ուժեր կան, միգուցե ես իրենց եվրոնիկոլիստական ուժեր եմ համարում, ռուսամետ ուժեր կան, չեն թաքցնում, որ իրենք ռուսամետ են, թուրքամետը ուժել չէ կարող էր առաջանալ, գնար ընտրությունների, այդ ինչը որ հիմա Նիկոլ Փաշինյանը ասում է, որ ինքնորոշման իրավունք պետք է մերժել Արցախի, որ ցեղասպանությունը պետք է ժխտել, ընտրություններում թող ասեր, քիչ էր ասում, դες մեզ 18 թվականից պետք է ասեր իմաստորեն, հա, բայց 21 թվականի ընտրություններում, 18 թվականի ընտրություններում ինքը չէր ասեր, որովհետև ինքը խոստովանեց, նման դեպքում դուք ինձ թույլ չեք տա կատարել այն, ինչ որ կատարել եմ ու ժպտաց, այսինքն եթե մենք անկեղծ լինեինք, այս ամբողջ ծրագիրը, որը որ իրականացավ Արցախի դեմ եւ հիմա իրականանում է Հայաստանի դեմ, չէր լինի, խափեության վրա պիտի հենված լիներ այս ամբողջը, ես չէ շատ այդ բանից այնց ինձ ոնց ասեմ տպավորեց այդ խոսքը, որը որ ավարտեց Փաշինյանը, ասեց դեն ժամանակ, որ ասեի, թույլ չեիք տա, որ դա անեմ, չէ, շատ անկեղծ դրսևորում էր, այո, դա ճիշտ գնահատական է, ընտրություններում Հայաստանում թուրքամետ քաղաքական ուժը շատ քիչ շանսեր ունի ձայներ հավաքելու, եւ սա էս խնդիրը, տեսեք, դուք ասում եք պարտված ուժը, հա, իսկ 21 թվականի հուլիսին պարտված չէր, պարտված էր, չէ՞։ Եվ խոսում էր անջատում հանուն փրկությունից եւ այլն։ Պարտված չէր։ Պարտված էր, չէ՞։ Բայց խոսում էր անջատում հանուն փրկության, այսինքն դիտավորությունը կայանում է նրանում, որ թուրքամետ քաղաքական ուժը շատ լավ հասկանում էր, երբ կարելի է դիմակը հանել, 22 թվականի մայիսից գնաց այդ, չէ՞, քարոզը շաձողը իջացնել եւ այլն եւ այլն, երբ որ արդեն ընտրությունները ավարտվեցին, 1 տարի դրանից հետո անցավ, իրենք ամրապնդվեցին եւ սկսեցին արդեն բացահայտ հանրության հետ խոսել IR թուրքամետ դիրքերից։ Հիմա ինչ ծրագրեր է իրականացում, խաղաղության պայմանագրի կնքման հնարավորությունների մասին է խոսում, չնայած նրան, որ Ադրբեջանը պահանջները հստակ ներկայացրել սամանադրության հետ կապված, արտգործնախարարությունը ասում է, որ սամանադրության փոփոխությունը մեր ներքին գործն է, մի միջամտեք։ Ամեն դեպքում խաղաղության պայմանագրի կնքման հետ կապված մի հատ էլ նյուանս ասեմ, հայտարարություններից մեկում Փաշինյանը ասաց, միակողմանի զորքերը թաշում, հա, այդ հետ դա մեր ինքնիշխան որոշումն է։ Այսինքն դեպի իմ հարցինի պատասխաններ ասում, դա երբ ասում էի, որ հնարավոր է, որ Տավուշից է սկսել Ադրբեջանի պահանջով Սյունիքն ու Ջերմուկներ մեր պահանջով, չէ՞, դա մեր ինքնիշխան որոշումը, Փաշինյանի դա մեր ինքնիշխան որոշումը պիտի լինի, սահմանադրության նախաբանը հանել, ինչու հանել, տեսեք, նու կա Ադրբեջանի հետ խաղաղություն, խաղաղության դե պարզ է, ինչի համար անել, ասում են դա տարածքային պահանջ, հաշտության, որնա դրա փաստաթղթային հիմքը, մոռացել եք արդեն, հայ-թուրքական արձանագրությունները, չէ, 2009 թվականի ֆուտբոլային դիվանագիտություն, Սերժ Սարգսյան, բան եւ այլն եւ այլն, ինչ եղավ այդ, ոչ միջև հիմա դա խնդիր չէ առաջացնում, հիմա խնդիր առաջացնում, ոնց չէր առաջացնում, արձանագրությունները Սերժ Սարգսյան ուղարկեց դատարան, սահմանադրական, եւ սահմանադրական դատարանը հենվելով սահմանադրության նախաբանի վրա, կապելով մեր անկախության հռչակագրի հետ, արեց եզրակացություն, որ
հայ թուրքական արձանագրությունները չեն վերաբերվում հայ թուրքական սահմանի օրինականության հարցերին, որից հետո Թուրքիան դադարեցրեց գործընթացը, որովհետև իրենց սպասելիքը հայ թուրքական արձանագրություններից Հայաստանի հաստատումն է, որ Կարսի պայմանագրով գծած սահմանը օրինական է։ Եվ սա այդ համանդրության փոխելը տենց վերացական խնդիր չի։ Թուրքիան ինչքան փող է ռեսուրս եւ մարդկային կյանքեր ներդրել Արցախի դեմ պատերազմում։ Ադրբեջանի սիրուն աչքերի համար իհարկե ոչ, իրենք ակնկալում են Հայաստանից։ Հիմա եթե փոխում ենք, ի՞նչ է լինում։ Եթե այս պահանջին ենք ընդառաջ գնում, լինում է այն, ինչը որ ցանկանում է Թուրքիան, որպեսզի հանի օրակարգից ցեղասպանության հարցը, ցեղասպանության հետևանքների հետաքննություններ կատարելու հարցը։ Այսինքն անկախության հռչակագրից բացի նաև այլ փոփոխություններ իրականացվել ցեղասպանության պահանջի եւ այլ երկրպետ։ Եթե պրեամբուլան նախաբանը սահմանադրությունից հանվում է, սահմանադրական դատարանի որոշումը ուժը կորցնում է եւ ճանապարհ է բացվում այլ փոփոխություններ եւս անելու։ Ռուս-հայկական ներողություն, հայ-թուրքական այդ արձանագրությունների վերաստորագրման համար, որը որ արդեն մեկնաբանվելու է այնպես, ինչպես որ Թուրքիան է ուզում, որ դա սահմանի հաստատումն է։ Եվ այս հարցերը փոխկապակցված են այդ մեծ բերը, որը որ Փաշինյանը վերցրել է իր ուսերին, չէ՞, ինքը ասենց համոզված, ասում է, ես դա պիտի անեմ, նույնիսկ եթե ոչ թե մեկի ձեռը պոկվի, այլ սաղիթ ոչնչացնեմ, ես դա անելու եմ։ Ու այդպես չի ասում, բայց այն կամքը աչքերի մեջ դա է խոսում։ Վերջնական ծրագիրը ո՞րն է, եթե այդքան ընդառաջ գնում են այդ քայլերը եւ ինչպես դուք եք նշում ծրագիրի Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիր, որտեղ մերժվում է Արցախի ինքնորոշման իրավունքը Հայաստանի կողմից, հստակ թղթի վրա պարզ գրած։ Եվ Թուրքիայի հետ արձանագրություններ, հայ-թուրքական արձանագրություններ, դիվանագիտական հարաբերությունները հաստատելու մասին, որտեղ Հայաստանը հանդես է գալիս գոյություն ունեցող Կարսի պայմանագրով Հայաստանին ուժով պարտադրված սահմանի օրինականությունը ճանաչելու եւ հայերի ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում եւ Թուրքիայում ժխտելու դիրքերից։ Սա է Թուրքիայի գործակալի տրամաբանական ծրագիրը Հայաստանում, ազդեցության գործակալի ծրագիրը, բայց ինչ պիտի լինի, հենց դա պիտի լինի, դա է իրենց ցանկությունը։ Եվ շարժման գլխավոր խնդիրը, որ ինքը հարթակ ստեղծեց այդ ամեն ինչի մասին խոսալու, ինքը այդ ամեն ինչը բյուրեղացնում է հայ ժողովրդի մոտ, դա հեշտ չի։ 18 թվականին հակակոռուպցիոն շարժման կոռուպցիայի դեմ անկոդրուն մեր սրտի վարչապետ Նիկոլ Փաշինյանի կերպարից գալ հասնել Թուրքիայի ազդեցության գործակալի կերպարին, արանքում իհարկե դե պատերազմ, պարտված պետություն, չգիտեմ ինչ, այդ բոլոր այսպես ասած քողարկող բաներով, բայց երբ որ մարդկանց հնարավորություն ունի իր գործունեությունը շարժումը, Շարժումը հիմա կանգնած է հաջորդ փուլի առջև, երեկ մենք լսեցինք Բագրատ Սրբազանի խոսքը, այո, ինքը պիտի ընդլայնվի, ինքը պիտի իր օրակարգը հստակեցնի, հասկանալի է, որ արդեն ակնկալել խորհրդարանական ընդդիմությունից, որ անվստահություն հայտնի կառավարությանը անիմաստ է, այդ փուլը ինչ որ կապված էր խորհրդարանական ընդդիմության հետ, ավարտված է։ Խորհրդարանի հետ կապված ամեն ինչ ձախողման է գնում։ Եթե պետք է արվի խորթանի ճանապարով, չի հաջողվում, ամեն դեպքում ավելի արդյունավետ է այդպես փողոցային պայքարի միջոցով։ Հասկանալի է, իհարկե, բայց հարցը, գլխավոր հարցը հետևյալն էր այս ամբողջ ընթացքում, եւ մենք դրա մասին ասում ենք։ Փոխել կառավարությունը, ամփոփող թողնել թուրքամետ եւ ռուսամետ ուժերից բաղկացած խորթարանը անարդյունավետ ծրագիր է, ինքը չի կարող հաջողության հասնել։ Այսօր մեր կարծիքով օրակարգը Հայաստանում արտահերտ ընտրություններն են, նոր խորհրդարան ձևավորելու հարցն է, Փաշինյանի գլխավորությամբ, ղեկավարությամբ։ Նոր խորհրդարան Փաշինյանի արտահերտ ընտրությունները դրամաբանությունը ձեր հարցը։ Արտահերտ ընտրությունները ինչպես անցկացվելու։ Արտահերտ ընտրությունները, որպեսզի անցկացվեն, Փաշինյանի հրաժարական տա։ Բայց մնում է ժամանակավոր պաշտոնակատար։ Ինչի՞ է մնում։ Դե այդպես չեղավ նախորդ անգամ։ Այդպես ինքը
ուզեցավ եւ արեց, իսկ ընդդիմությունը ձեն չհանեց, չէ՞։ Հիմա, այսինքն, հիմա դուք ընդդիմության ոչ, այսպես ասած, պահվածքը ոչ սկզբունքային բարձրացրեցիք, մինչեւ սահմանադրական կարգ։ Սերժ Սարգսյանը, որ հրաժարական տվեց, հետո մասնակցեց ընտրությունները։ Չէ, ոնց շատ ուժեր ասում, որ այո, կարող է Փաշինյանների ներժամանակավոր պաշտպանական կատարել, հրաժարական տվեց եւ գնաց տուն, իսկ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տվեց եւ մնաց իր կաբինետում։ Ինչու՞։ Բա որ այս անգամ էլ այդպես։ Չէ, հարց եմ տալիս, ինչու՞։ Դե թույլ տվեց նրան փաստորեն։ Ո՞վ թույլ տվեց։ Ո՞վ թույլ տվեց։ Այն մնացածները, չէ՞, որ հիմա դե հնարավոր է հիմա էլ թույլ տան։ Հա, օ, դե այսինքն կա այս վտանգը, ոչ կարող է։ Այսինքն Բագրատ Սրբազյանը պիտի թույլ տա։ Պիտի պայմանավորվեն, որ այդպես անեն Բագրատ։ Եթե այդ ճանապարով շարժումը գնա, իհարկե ոչ մի բանի չի ասնի, բայց եթե մնում է շարժումը իր նպատակներին հավատարի, պահանջում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, պահանջում է հարտահայտ ընտրություններ, կարողանալ դրան հասնել, եւ հասնում է դրան քաղաքացիական անհնազանդությամբ եւ այլ խաղաղ միջոցներով, որոնք որ թույլատրել են եւ համանդրական իրավունքն են քաղաքացիների, մենք կունենանք արտահերթ խորհրդարանական ընտրություններ, կձևավորվի նոր խորհրդարան, դուք կարծում եք։ Ինչի մասին խոսում է շարժումը, բայց որքանով դա կհաջողի եւ իսկապես Փաշինյանի չեկավարի խորհրդարանը պահել, ռուսամետ եւ թուրքամետ ուժերին պահել խորհրդարանում, փոխել կառավարությունը։ Այդպես էր տեսնում շարժումը մինչեւ երեք ժամանակավոր կառավարությունը, որը կբնի արտահերթ կառավարություն եւ այլն։ Դա չգործող մոդել էր։ Եվ մենք դա տեսանք ինչ դրսևորումով, որ խորհրդարանական ընդդիմություն ունենալով 36 պատգամավոր, 35 ֆրակցիաներում մեկը անկախ, այդքան էլ անկախ չէ մեծ հաշվով հեռու, ընտրվել է այդ ընդդիմության ցուցակներով եւ այլն, չկարողացան համատեղ հանդես գալ, անվստահություն հայտնելու եւ այդ հարցը կարողացան Իշխան Զաքարյանը չստորագրեց, Տարոն Մարկարյանը բոլորին քաջ ծանոթ չստորագրեց, Մարտին Ղուկասյանը, Գրիգորյանը չստորագրեց։ Ասում են այդ ելույթի համար պետք չէր, այդ հայտարարության համար պետք չէր նա ստորագրությունը, բայց օրինական ինչ որ դուք ասում եք, արդեն այնտեղ 30-ից ավել ձայն է պակասում, որ 36, որը հնարավոր չէ քաղաքացիական պայմանագրի ստանալ։ Իսկ սկզբանե անվստահություն էին, չէ՞, պահանջում։ Դե այո, հետո հաճախ անընդհատ փոխվում է։ Եվ այլն, այսինքն այստեղ երբ որ մենք գնում ենք այդ քաղաքական խաղերի, ոնց որ եղավ 21 թվականին, տալիս եմ հրաժարական, միջև այդ 18 թվականի դեկտեմբերին տալիս եմ, դուք ինձ ընտրում եք, չեք ընտրում, չգիտեմ ինչ։ Հիմա ինչ պետք է լինի, որ ամփոփենք զրույցը, որպեսզի շարժումը հաջողության հասնի։ Իմ կարծիքով օրակարգը պիտի փոխվի, պահանջը պիտի լինի Նիկոլ Փաշինյանի հրաժարականը եւ արտահերթ խորհրդարանական ընտրություններ։ Եվ պետք է հստակեցվի արդեն նաև գործողությունների պլանը, այսինքն խաղաղ միջոցներով, ինչ եղանակով, ինչ գործողությունների, այսպես ասած, շղթայով ստեղծվի ճգնաժամ, որպեսզի իշխանությունները ստիպված լինեն գնալ այդ որոշմանը։ Իհայտ եկավ եւ դուք դա մատնանշեցիք, այո, որ այսօր Ռուսաստանը լուր մնաց, ռուսամետ ընկերների Բելարուսը լուր մնաց, չէ՞, Հայաստանում իրադրության հետ կապված, ու արևմուտքը Եվրոմիությունը նույնպես տեսանք շատ թույլ արձագանքեց, Ֆրանսիան դեռ չի արձագանքել, ԱՄՆ-ի արձագանքը դուք գնահատեցիք ինքներդ որպես ոչ, այսպես ասած, կտրուկ գնահատական իշխանության ավելի շատ բան։ Այ այս պայմաններում դա պետք է հաշվի առնել։ Եվ այո, երբ իշխանությունը մտահոգվելու տեղ ունի, այնպես չի, որ իրենց հաղթանակը ստանում են, հիմա իրենք ունեն հաղթանակը։ Եվ շատ կարևոր է, եթե ուզում ես ԱՄՆ-ի Եվրոմիության աջակցությունը ստանաս Երևանը, պիտի ժողովրդավարություն բառը օգտագործես։ Պիտի օգտագործես փոխոսքի մեջ։ Օրինակ արտահերտ ընտրությունները ժողովրդավարության մասին են։ Ժամանակավոր կառավարությունը ժողովրդավարության մասին չի։ Եվ ես օրինակ այդ ենթատեքստը ԱՄՆ-ի այդ դեսպանի հայտարարության մեջ տեսա, եւ ես դա կթարգմանեի այնպես, որ եթե ձեր պահանջը լինի ժողովրդավարական, այսինքն արտահերթ ընտրություններ, մենք կաջակցենք։
Այս պահի դրությամբ պահանջը եղել է փոխել գործադիր իշխանությունը, պահպանել այդ թուրքամետ ռուսամետ խորհրդարանը, այդտեղ ԱՄՆ-ի հետաքրքրությունը ո՞րն է։ Ոչ մի։ Պետք է նաև հաշվի առնել աշխարհ քաղաքական դասավորությունը։ Հույս էին դնում, որ Մոսկվան կօգնի ինչ-որ ձևով, տեսան, որ դա տեղի չունեցավ, երևի արդեն կարելի է այդ էջը թերթել եւ շարժվել առաջ բաց աչքերով նայելով իրողությանը։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Զրուցակիցս հայ կառուցողական կուսակցության նախագահ Անդրեաս Ղուկասյանն էր։ Շնորհակալ եք մեզ հետևել, կհանդիպենք։